Նոր հազարամյակի սկիզբը վերահաստատեց հայկական բարեգործական ընդհանուր միության երկարամյա առաքելություն։ ՀԲՄ-ն նայում է դեպի ապագան, պահպանելով հայկական ինքնությունը, զարգացնելով հայկական ժառանգությունը, խրախուսելով երիտասարդ հայ տաղանդներին, միավորելով հայերին և ստեղծելով ամուր կապեր Հայաստանի Հանրապետության հետ։ Առաքելություն, որ սկսվեց Պողոս Նուբար Փաշայի կողմից 1906 թվականի ապրիլի 15-ին Կահիրեում։ Օսմանյան հետապնդումներն ու ջարդերը 1915 թվականի եղեռնի հետ միասին հանգեցրին հայերի մասսայական հեռացմանը քանդվող կայսրությունից և ողջ աշխարհով մեկ սպրմանը։ Ֆրանսիայում վերապրածները հաստատվեցին Մարսելում, հետագայում իրենց ուղին բացելով դեպի Փարիզ։ Նրանք ստեղծեցին ՀԲՄ-ը տեղական մարմիններ, որոնք ֆինանսական աջակցություն էին ցուցաբերում, օգնում էին աշխատանք կամ բնակավայր գտնել, դպրոցներ էին հիմնում, կամ պարզապես միմյանց հանդիպելու հնարավորություն ստեղծում։ Այսօր Ֆրանսիայի 1.5 միլիոնանոց հայկական համայնքը ամենամեծն է արևմտյան Եվրոպայում։ 1922-ին ՀԲՄ-ը գլխավոր գրասենյակը Կահիրեից տեղափոխվեց Փարիզ։ Ֆրանկոֆիլ և Փարիզի կենտրոնական դպրոցի շրջանավարտ Պողոս Նուբարը տեղափոխվեց Փարիզի 11 Ալբիոնի հրապարակ, որտեղ և մինչ այսօր գտնվում է ՀԲՄ-ը Ֆրանսիայի մասնաճյուղը։ Նա մահացավ 1930 թվականին և թաղված է Պերլաշեզի գերեզմանատանը։ ականների վերջին հայ երիտասարդության նոժանդակելու համար ՀԲՄ-ն կառուցեց Մարի Նուբար կենտրոնը։ Առաջին ուսանողական հանրակացարաններից մեկը Փարիզի միջազգային համալսարանական թաղամասում։ ՀԲՄ-ն ստեղծեց նաև Նուբարյան գրադարանը, Օսմանյան կայսրությունում ապրող հայերի գրական ողջ ժառանգությունն իմի բերելու նպատակով։ Այսօր հայագիտություն ուսումնասիրող գիտնականները բարձր են գնահատում այս համաշխարհային ճանաչում ունեցող կենտրոնի արժեքը։ Նուբարյան գրադարանը հրատարակում է ամսագրեր, պատմական գրքեր և հոդվածներ, կազմակերպում է հատուկ ցուցահանդեսներ։ Իր հարյուրամյակի արդիվ ՀԲՄ-ն հրատարակել է երկհատորանի մի գիրք, հայկական սփյուռքի հարյուրամյա պատմության և ՀԲՄ-ի անվանի նվիրատուների կարևոր դերի մասին։ ականներից ի վեր, նաև 1988 թվականի երկրաշարժից և 1991 թվականի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումից հետո, ՀԲՄ-ն ակտիվ գործունեություն է ծավալել նաև հենց Հայաստանում։ Այսօր ՀԲՄ-ն աշխատում է Հայաստանում, ինչպես նաև Ղարաբաղում, գյուղերի վերաբնակեցման շուրջ։ 1200 տարեց մարդիկ, որոնք մնացել են անօգնական խորհրդային միության փլուզումից հետո, ամենօրյա սնունդ են ստանում 6 բարեգործական ճաշարաններում։ Երեք հայորդաց տներ ամեն օր կեսօրից հետո հյուրընկալում են 4000 երեխաների, քանի որ դպրոցներում դասերն ընթանում են առավոտյան։ Երեխաները ստանում են ֆիզիկական դաստիարակություն, զարգացնում են իրենց լեզվի, համակարգչային, արվեստի, ձեռքի աշխատանքի և երաժշտության գիտելիքները։ Thank you.
Բժշկության բնագավառում ՀԲԱՄ-ն ֆինանսավորում է վերականգնողական վիրաբուժության կենտրոնը, ուլտրաձայնային կենտրոնը եւ պրոկտոլոգիայի հիվանդանոցը, աշխատանքով ապահովելով 43 բժիշկների եւ 63 բուժքույրերի։ Եկեղեցին հանդիսանում է հայկական ինքնության հիմնակարերից։ ՀԲԱՄ-ն, աշխարհիկ մի կազմակերպություն, սերտորեն համագործակցում է Էջմիածնի հետ բազում ծրագրերի շուրջ։ Ներառյալ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու և Սևանի Վազգենյան ճեմարանի կառուցումը։ Վարժարան, որը կրոնական կրթություն և որակավորում է ապահովում քահանաներին, որոնք այնուհետև իրենց ծառայությունն են բերում հայկական համայնքներին ամբողջ աշխարհում։ Ամեն տարի 400 ուսանողներ ընդունվում և ավարտում են ՀԲԱՄ-ի կողմից ֆինանսավորվող Հայաստանի ամերիկյան համալսարանը, դառնալու վաղվա Հայաստանի ինժիներներն ու առաջնորդները։ Սա օգնում է ավելի շատ համագործակցություն ապահովել հայրենիքի հետ։ Ուսանողները կարող են դիմել 50 տարբեր գործնական պրակտիկայի ծրագրերի Փարիզում, Նյու Յորքում և շուտով նաև Երևանում։ Դրամադրվում է ավելի քան 500 000 եվրո կրթաթոշակ։ Կրթական ծրագրերի վրա ՀԲԱՄ-ն ծախսում է ավելի քան 12 միլիոն եվրո ողջ աշխարհում։ Սա ՀԲԱՄ-ի տարեկան բյուջեի կեսն է։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը ֆինանսավորում է նաև 115 հոգանոց Հայաստանի ֆիլհարմոնիկ և 20 հոգանոց Ղարաբաղի կամերային նվագախմբերը։ 25 երկրներում ունեցած իր 75 մասնաճյուղերով ՀԲԱՄ-ն իր աջակցությունն է բերում տարեկան ավելի քան 400 000 մարդկանց, որն էլ ՀԲԱՄ-ն դարձնում է աշխարհի ամենամեծ շահույթ չհետապնդող հայկական կազմակերպությունը։ 45 մշակութային կենտրոններ, 17 տարական և միջնակարգ դպրոցներ, 6000 ուսանողներ, 16 շաբաթօրյա դպրոցներ, 4 ամառային ճամբարներ, 4 թատերական խմբեր, 8 երգչախմբեր, 5 երաժշտական խմբեր, 6 պարային խմբեր, 14 հրապարակումներ։ Ահա ՀԲԱՄ-ը, զորեղ, Արատաձեռն, հոգատար, օգնության ձեռք բոլոր հայերի համար։ To all Armenians.